Մեր տունը դարձնում ենք ամերիկյան ֆիլմերի ամանորյա տուն, մաս երկրորդ։ Առաջին մասում հիշեցնեմ, որ կատարել ենք ամանորյա գնումները։ Անցած մասում ասեցի, որ եղևնու ճյուղերը ամենակարևորն են, որովհետև բոլոր ամանորյա ֆիլմերում տեսնում եմ։ Մենք բնականաբար տեսանք համ բնական, համ արհեստական տարբերակները ու բնականները շատ թանկ էին։ Գնել ենք արհեստականը, բավականին երկար է, հետո ցույց կտամ, այստեղ չեմ բացում։ Տեսնում եք նաև ձմեռ պապիկին, որ գտել ենք, և իմ համար ամենակարևորը բաժակները գտել ենք։ Առաջինը իմ հավանած տարբերակն է, երկրորդը մամայի, մի հատ ներքևում գրեք, տեսնեմ, թե որն եք ավելի շատ հավանում։ Ես էլ հիշեցնեմ, որ սրանք մարշմելոյով տաք շոկոլադ խմելու և ֆիլմ դիտելու համար են։ Ժողովուրդ, այն մետաղյա զարդատուփը, որ փնտրում էի ինձ համար նամակներ գրելու համար, նույնպես գտել եմ, սա Artfloor-ից ընդամենը 1500 դրամով եմ գնել։ Իսկ հիմա անցնենք ամենակարևոր ատրիբուտներին, տոնածառի խաղալիքներին։ Հիշեցնեմ, որ մենք փնտրում էինք սպիտակ, ոսկեգույն ու մոխրագույնները։ Այս եղնիկը կարծում եմ շատ սիրուն կլինի տոնածառի վրա։ Սա Երևան City-ից ենք գտել, բայց ասեմ նաև, որ մեր ահռելի քանակով օնլայն պատվերները հասել են, այստեղ նայեք մի հատ, և մյուս վիդեոյում մենք կանենք դրա unboxing-ը և վերջապես մեր տունը կկարողանանք դարձնել ամանորյա ամերիկյան ֆիլմ։